Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Զախարովան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների խաղաղության պայմանագրի մասին։ Ռուսաստանի ԱԿՆ ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Ռուսաստանը կշարունակի աշխատանքը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Մոսկվան հենվելու է առաջնորդների երակող հայտարարությունների վրա, այդ թվում սահմանների սահմանազատման եւ սահմանազատման տնտեսական կապերի եւ հաղորդակցությունների ապաշրջափակման։ Ռուսաստանը պատրաստ է նպաստել կողմերի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը։ Ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղում իրավիճակի վերջին սրմանը, ապա ԱԿՆ-ն արդեն կոչ է արել պահպանել երակողմ հայտարարությունները։ Պաշտպանության նախարարությունը եւ խաղապահները միջոցներ են ձեռնարկում դեսկալացիայի համար։ Ռուսական կողմը մշտական կապի մեջ է Երևանի եւ Բաքվի հետ։ Ճեպազրույցի ժամանակ ասել է ԱԿՆ ներկայացուցիչը։ Հայաստանը եւ Իրանը ուզում են զարգացնել համագործակցությունը ավտոմոբիլային արդյունաբերության մեջ։ Հայաստանը եւ Իրանը ուզում են ներդրումներ կատարել ավտոարդյունաբերության մեջ։ Այս մասին հայտարարել է Իրանի առևտրի պալատի տեղակալ Մոհամադ Ռեզա Քարբասին։ Ասել է, Հայաստանը ցանկություն է հայտնել Իրանի հետ համատեղ գործողություն սկսել ավտոմոբիլաշինության ոլորտում։ Հայաստանի միջոցով մենք կարող ենք ապրանքներ արտահանել Եվրոպա եւ Եվրասիական երկրներ։ Հայաստան արտահանումը բարելավելու համար անդրաժեշտ է ապահովել մաքսային ենթակառուցվածք։ Այս մասին հայտարարել է Իրանի առևտրային պալատի փոխնախագահ Մոհամադ Կարբասին։